Երկիր պատերազմից առնահոսող համավարակի ուսովի ճիրաններում։ Զոհեր ամեն օր, ամեն րոպեին։ Ինչպես օգնել, երբ կարիքավորները շատ են, ուժերը սահմանափակ։ New Mega ներկայացնում է 100 տարվա մարդասիրություն գիրքը։ Այն պատմում է հայկական Կարմիր Խաչի ընկերության անցած 100 տարվա պատմության մասին՝ լի խոչընդոտներով, դժվարություններով և ձեռքբերումներով։ Ինչպես, երբ և որտեղ այն ստեղծվեց, ինչպես հակազդեց պատերազմներին, երկրի ներքին խժդժություններին, բնության աղետներին, տնտեսական ու առողջապահական ցնցումներին, չընդհատվող 100-ամյա գործունեություն տարբեր հասարակարգերի և իշխանությունների օրոք։ Գոհար Մանուկյան, 100 տարվա մարդասիրություն, Հայկական Կարմիր Խաչի ընկերությունը 1920-ից ի վեր։